հարգելի պատգամավորներ, գործընկերներ, հրավիրվածներ, ինձ համար հաճելի է, որ իմ առաջին հանդիպումս ազգային ժողովում 2020 թվականի բյուջեի մասին օրենքի փոփոխության քննարկմանն է մասնակցում եւ երևի իր նշանակությամբ Արցախի պատմության մեջ ամենաերկար փոփոխությունը լինելու միջով այսօր եւ հետաշու եւս։ Նախ հանդրադառնա որոշ հարցերի պատասխանի, որից հետո արդեն կներկայացնեմ ինչու է կատարում այս փոփոխությունը։ Խոսում եմ ապաստարանների մասին, իհարկե ապաստարանների թեման ես սիրով պատրաստ եմ փակ քննարկման ժամանակ ներկայացնել, ինչ է նախատեսում անել մինչև տարեվերջ, որը ոչ թե 250 միլիոնի, այլ միլիարդների մասին է, որ իրականացվելու է տարբեր աղբյուրներով, որը նախատեսված է, եւ ուզում եմ պարոն Իշխանյան նշել, որ անվտանգային համակարգի հետ կապված առաջկա 1 տարում կատարվելու է ավելին, քան 10-15 տարի վերջի ժամանակահատվածում։ Գոնե մենք դրա մասին քննարկենք, իսկ եթե առիթ է դեմ քվեարկելու, խնդրեմ, բայց որևէ մեկը կասկածի տակ չդնի մեր կառավարության ձևավորված իշխանության գործելավոճում կամ ծրագրերում անվտանգությունը։ Քննարկում է, ինչու ենք անվտանգության խորհուրդը մեծացրել, ինչ ենք այսքան շատ խոսում, որովհետև մեր անվտանգությունը մեզ համար առաջնային է, գլխավորն է ավելի ճիշտ, մնացածը երկրորդական է, եւ փոփոխությունների դրամաբանություն հիմքում հենց դրված է մեր անվտանգության համակարգի բարձրացումը։ Ինչ վերաբերում է, ինչ ենք շտապում ուսմավճարների փոխհատուցման, պարոն Բալանգոնը կարելի է տեղյակ լինել, որ կարծեմ 50%-ի շրջանավարտների 50%-ի մոտ են ունցունել բարձրագույն կոտրություն, եւ արդեն իսկ քայլը շատ մեծ է, արդեն 90%-ը չեն շրջանավարտների բարձրագույն ուսումնական հաստատություն ունցնում, եւ ինչ մնում է որակի, շտապողականություն չկա, ժամանակի ընթացքում այն թերացումները, որը մենք տեսնենք այս ընթացքում, կանախարություն համանդրության պատասխանատու ոլորտին եւ ընթացքում կշտկեն այն թերացումները, եթե լինի։ Իսկ ինչ վերաբերում է ընդունելության հետ կապված, երևի եզակի է պատմության մեջ։ Կասկածի տակ չեմ դնում նախկին քննությունների հետ կապված օբյեկտիվությունը, բայց ես նշեմ, որ այս տարի, եթե գոնե մի դեպք լինի, որը միջնորդավորված է, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, պատասխան են տալու բոլորը, եւ ընդհանուր առմամբ ոչ միայն կրթության բնագավառում, այլ օրենքի գերակայության եւ մնացած մեր հարցերում, ինչը շատ հետաքրքրում է, մտահոգում է մեր ժողովրդին։ Երաշխիքների հետ կապված նշեմ, որ երաշխիքների քաղաքականությունը շարունակվելու է, որտեղ մեզ համար գլխավորը ներգրավել միջոցներ, ուղղել տնտեսությանը, իսկ առաջիկայում կփորձենք առաջին անգամ թողարկել պետական պարտադոմսեր, որովհետև դրա շնորհիվ մենք հնարավորություն ունենալու լուծել այն բոլոր հարցերը, ծրագրերը, որ այսօր նախանշված է, նախատեսում է, այդ թվում դարի պրոյեկտը, որը ես անվանել եմ, դա պատահական չէ, լի փակդաների փակ քննարկման ժամանակ շատ ավելի խորը կներկայացնեմ, ինչ է իրենից ներկայացնում այդ պրոյեկտը, ոչ միայն 30,000 հեկտար եւ համակարգ այնպիսին է լինելու, դեր ժամանակակից ավտոմատ կառավարվող, իսկ արտասահմանյան ներդրողներին ներգրավելու առումով կա հնարավորություն, որտեղ ինքը այդ համակարգում նաև նախատեսում է հեկ կառուցել, ինքը կմտածենք, անհրաժեշտություն կա հեկը տրամադրել մասնավորներին, թե այդ նույն համակարգով, քանի որ ինքը ամբողջ մի ծրագրի մեջ է ընդգրկվում, պոմպակայան, հեկ, խողովակաշար, որի երկարությունը լինելու է 67 կիլոմետր, խողովակաշար, որի ջուրը հասնելու է Բերթաշենի տարածք, եւ որը նախատեսում ենք մի քիչ դեպի Մարտունի կողմերը, որը թույլ է տալու նաև ընդհանուր առմամբ լուծել բավական հետաքրքիր խնդիր մեր Խաչենի ջրամբարի հետ կապված, որը գիտեք տատանումները այնքան շատ են լինում, լինում են այսօր օրինակ դատարկի այդ ջրամբար, իսկ այդ խողովակաշարի կառուցմամբ այդ ջրամբարը լինելու է լիքը։ Հարց է բարձրացվել վերահսկողության մասին, վերահսկողությունը մեզ համար լինելու է գլխավոր խնդիրը, ուզում եմ հստակ իմանալ, որ ամեն մի լոմայի համար պատասխան են տալու բոլորը։ Հարց է բարձրացվել ոչ այսօր, ինչ ենք վրաս սկսել շինարարությունը, կառավարությունն ունի այդ հնարավորությունը անհետաձգելի համարելու եւ այդ ճանապարհների կառուցումը, եթե 10-20 օր ուշացնենք, արդեն տեղափոխվելու է մյուս տարի, սпасելու
դիմաց չկա մանավանդ ճանապարհներ, որը միայն սոցիալ տնտեսական չեն, նույն անվտանգային համակարգի մեջ են իրենց ներառում, կլինի Ճարտար Ալբալի ճանապարհահատվածը, Բերդաշենի կամ Քարվաճար տանող ճանապարհը կամ փոսորակային ճանապարհները, ենթակառուցվածքները լինելու են մեր ուշադրության կենտրոնում։ Նշեմ, որ ինչի ենք շտապում, քանի որ վերջի գոնե 12 տարվա մեջ առաջին անգամ ենք ունեցել ենք անկում հունիս ամսվա անկումը կազմել է 9%, ընդհանուր 6 ամսվա տվյալներ այսօր կհրապարակվի, արդեն մոտ 2%-ի շրջանակներում անկում ունենք, իսկ գոնե պլանավորում ենք տարին ամփոփել դրական ցուցանիշով և նախապատրաստվել 2021 թվականի երկնիշ թվի տնտեսական աճ ունենալու ծրագրով։ Շատ է խոսում աշխատավարձների բարձրացման, հասկանում եմ, որ ուզում են տրամադրություն ձևավորել, որ աշխատավարձները բարձրանում, ոչ մի աշխատավարձ չի բարձրանում ժողովուրդ, ընդամենը մի քանի հոգով, որը նախկինում շատ սխալ տրամաբանական հաշվարկով էր, օրինակ, եթե մենք գործակից ընդունել ենք Հայաստանի Հանրապետության համապատասխան կառույցների պաշտոնյաների 0 գործակիցը, մի քանի ուղություններում այդ գործակիցը շատ ցածր էր։ Եվ փոփոխության հետ կապված որոշ գործակիցներ, ոչ մի աշխատավարձ չի բարձրանում պետական բարձրաշրջան պաշտոնյաներին, սիրով նշեմ, որ սեպտեմբերի 1-ից շոշափելի բարձրանալու է ոստիկանության աշխատողների աշխատավարձը, շատ շոշափելի, տարբեր է սանդղակը, օրինակ նախատեսված է, որ ավտետրության աշխատողը նվազագույնը պետք է ստանա 300,000 դրամ, որպեսզի կարողանա պատշաճ կատարի իր առջև դրված խնդիրները, որպեսզի մեր երկրում երթևեկության կանոնները պահպանեն բոլոր անխտիր, չլինի արտոնյալներ, և որպեսզի այդ մարդիկ կաշկանդված չլինեն, երբ պետք է տուգանեն կամ համապատասխան կարգի հրավիրեն քաղաքացիներին, որոնք մեքենայի տրանսպորտային միջոցները վարում են կանոններից ոչ համապատասխան։ Ոչ միայն, սովորական պարեկային աշխատողների աշխատավարձն է բարձրանում և այլն։ Բժշկության մեջ է բարձրանում, գիտեք, նշվել է, իհարկե նշվեց այստեղ, որ կարելի է շոշափելի, հունվարի 1-ից շոշափելի բարձրացում է լինելու, և ոչ միայն շոշափելի բարձրացում է լինելու, հունվարի 1-ից մենք ունենալու ենք անվճար առողջապահական համակարգ, ելի նույնպես շատերին ասում են վռազում եք, ինչպես կրթությունը չենք վռազում, մենք ուշացել ենք։ Հունվարի 1-ից կոնկրետ ագոստի հունվարի 1-ից այս ընթացքում արդեն մի շարք աշխատանքներ կատարվել է առողջապահության բնագավառում։ Նշեմ, որ աշխատավարձների բարձրացումից բացի նաև նշվեց այստեղ արդեն գործում է Արցախյան պատերազմի մասնակից մեր հայրենակիցների սրտանոթային հետևանդությունների անվճար համակարգը, հայրենական մեծ պատերազմի սեպտեմբերի 1-ից ամբողջությամբ Արցախյան պատերազմի մասնակիցների համար է գործելու անվճար, առաջիկայում Հայաստանի կառավարության կողմից տրամադրվելու է 10 մեքենա, 3 որից լինելու ռեանիմաբիլ, 7 սանիտարական, 25 զույգերի ներգրավումը էկոծրագրին, սա սկիզբն է մեր երկրում, էկոծրագրում ներգրավելու են բոլորը այն զույգերը, որոնք ունեն այդ հնարավորությունը, իսկ հետագայում կքննարկենք նաև միայնակ մայրերի հետ կապված։ Կորոնավիրուսի լաբորատորիայի հնարավորությունները մեծացել են, և որը թույլ է տալիս իրականացնել կանխարգելիչ միջոցառումներ, ավարտված է համարյա ծննդատան շենքի ներքին հարդարման աշխատանքները, 10 տարուց ավել կանգնած է, ընդամենը 2 ամսում համարյա ավարտված է, մնացել են ֆասադային որոշ աշխատանքներ և բարեկարգման, արդեն պայմանագիրը կնքված է կամ կնքվում է բանկի հետ, և սարքավորումներն են գալու, բայց մի քանի որ ժամանակ չունեմ, ես առաջարկություն ունեմ, երթմակալության ժամանակ հայտարել են, որ ազգային ժողովը պետք է տեղափոխվի Շուշի, կա տարբեր կարծիքներ, եթե ազգային ժողովը Շուշի տեղափոխվելու հարցում դեմ է, ես սիրով նախագահական ինստիտուտը կտեղափոխեմ Շուշի, միասին կքննարկենք և կորոշենք, որ կառույցն է տեղափոխում Շուշի, գոնե 2022 թվականի մայիսին, որ ունենանք այս ինստիտուտներից մեկը։ Շնորհակալություն։